Ողջույն եւ քաջալողջություն եմ մաղթում իմ հայրենատեր հայրենակիցներին, նախքին այդ իմ ողջունները ընդհատվեց, չհասկացա ինչի, խնդրում եմ տարածել իմ եթերը։ Մի հատ տեսնենք եթերը, որովհետեւ 7.5 ամիսա ես եթեր չեմ ունեցել, հիմա նորից փորձում եմ բլոկել, դրա համար խնդրում եմ տարածել եթերը։ Իմ հայրենատեր հայրենակիցներ, ինչպես գիտեք ու տեսել եք, մոտարապես 7.5 ամիսա ես եթերներ ընդհանրապես չեմ մտնում եւ դա կապված է նրա հետ, որ նիկոլական ագենտուրայից եւ իմ նախկին զինվորականներից ոմանք փորձեցին իմ անվան հետ կապված խաղեր տալ, փորձում էին փչացնել, մյուսը դուք հիշում եք այդ ընթացակարգը, լիքը հարցեր է 7 ամսվա մեջ կուտակվել, լիքը հարցեր է անգետեղը, հրապարակային չի, հրապարակայինի կզգաք ու կլսեք այդ ամեն ինչի մասին, թե ինչ է իրականում տեղի ունեցել 7 ամիսների ընթացքում, են որ ասեցի ես եթեր չեմ մտնելու, ասել եմ, չէ, եթեր եմ մտնելու, երբ որ Հայաստանի Հանրապետությանը սպառնալիք լինի եւ մի հատ էլ մտնելու եմ, երբ որ կոչով հնչեցնեմ։ Դա պատահական չեմ ասել, որովհետև 20 թվականից հետո 4 տարի անընդհատ պարբերաբար էլ ազատազրկումներով, էլ մյուսը ես հասկացա, որ մեր ժողովուրդը կամ սիրում է կոտորվել, կամ չի սիրում հասկանալ ինչ է իրականությունում տեղի ունենում։ Ես հիմա այս կոնտեքստից մի պահ կկտրվեմ, ես հիմնական հիմա իմ խոսքը կփոխանցեմ, հետո կանադառնամ մնացած հարցերին, այսօր բովանդակալից է բավական լինելու իմ եթերը, ու ասեմ ինչով է պայմանավորված առաջնահերթության կարգով, որովհետև ազգային ժողովի, ուրեմն պաշտպանության ներքին գործերի ազգային անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի նիստը ես տեսա, եւ դրանից հետո ես որոշեցի այս եթերը ունենալ մի բաց պատճառով։ Ուրեմն այդ նիստի ժամանակ հնչեցվեցին ուրեմն հարցեր, խնդիրներ, որոնց վերաբերյալ ուրեմն փաստաթղթավորված 25/09/2023 թվականին անձամբ ես որպես համահեղինակ եւ իմ երկու ընկերները որպես հեղինակներ մենք հատուկ գաղտնի ծրագիր ենք ներկայացրել բոլոր կառույցներին համապատասխան պետական կապված աշխարհազորի հետ, կամավորականների հետ։ Ես իմ եթերներում ասել եմ, բայց չէի կարող բացազատվել այն ժամանակ պատմեի բան, հիմա էլ նորից կաշկանդված ենք ռազմական եւ պետական գաղտնիքներով, բայց մենք խոսանք նրա մասին, ինչը կարելի է եթերային խոսալ եւ ինչ էր քննարկվում ազգային ժողովում եւ ինչը պետքա քննարկվի, որը չքննարկվեց, ես ուզում եմ հիմա ուշադիր լսեք ինչը իրականում տեղի ունենում։ Սա շատ կարեւոր բան է, որովհետեւ ոչ մեկս չգիտենք ինչա առավել եւս Սիրիայի վերջի զարգացումների հետ կապված, մենք չգիտենք մի ժամ, 2 ժամ հետո ինչա լինելու ստեղ։ Եթե մեկը երաշխիքներ ունի, որ Ալիևի կատարած հայտարարությունները իրականության չեն վերածվելու, ուրեմն իրենք սեռական կողմնորոշման խնդիրներ ունեն կամ էլ բանի հետ են, քնդևանցի մելի հետ են, էլի Փաշօղլու։ Ես չգիտեմ ով հետ է։ Ես ասում եմ 7.5 ամիս հետո մտնում եմ եթեր, շատ հրատապ խնդրով, այդ ընթացքում մենք շատ լուրջ ծրագրեր ենք ներկայացրել, քննարկումներ ենք մասնակցել, հեսա կլսեք անուններ, հեսա կլսեք քննարկման արդյունքներ ու կլսեք ինչ էին խոսում 2 օր առաջ ազգային ժողովում։ Սկսենք հերթով։ Նախ, սկսենք նրանից, որ կամավորականությունը եւ աշխարհազորային ընդհանրապես այդ կոնտինգենտը եւ ես այս ծրագրում դա համարել եմ հատուկ հաշվառման կոնտինգենտ ՀԿ-ն կարող դրանից դաժե օգտվի մտածեն հանրապետական կուսակցությանը վերաբերելի, դա կատակով եմ ասում, իրականում որ տողագրության մեջ ինքը լինի ավելի համառոտ, որ անընդհատ այդ նույն տերմինաբանությունը չբերես։ Նայեք ինչա տեղի ունեցել։ Ուրեմն սեպտեմբերի 25-ին
պատվիրված նամակներով ներկայացրել ենք հատուկ նշանակության շատ կարևոր ծրագիր, որը վերաբերելի է անգամ այս պահին ուրեմն աշխարհազորային եւ կամավորական զինված ուժերին, խմբավորումներին, հասարակական, ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպություններին Ուրեմն քննարկումից ինչ դուրս եկավ, քննարկումից ընդամենը դուրս եկավ այն, որ ազգային անվտանգության ծառայությունը իմ կյանքի պատմության մեջ առաջի անգամ պաշտոնապես նամակագրությամբ պատասխանեց, որ ի գիտություն ընդունված է եւ հավանություն են տալի ծրագրին, Պաշտպանության նախարարությունը պատասխան տվեց, որ իրանք դա կիրառում են, բայց ստեցին, ես կապացուցեմ Եվ ամենակարևորը երրորդը, որ ազգային անվտանգության խորհուրդը որպես կանոն բոլոր նամակները բացում են, ասեմ իմացեք, Բաղրամյան 24 հասցեում նամակը բացում են, կարդում են, ուսումնասիրում են, փակում են, տալիս են չստացված, հետագալի նույն հասցեով։ 3 անգամ ստուգել եմ, անձամբ նորից հետ եմ վերցրել տալ եմ Արմեն Գրիգորյանի կանտորա, ոստիկանությունը տեղում վերցրել է, նորից նամակը հետայեք է տենց ուսումնասիրում են, yani ինֆորմացիայի կրիչներ են էլ իրանք հանդիսանում։ Էսի թողում եք հիմա մի կողմ։ Ամենակարևոր հարցերն է այսօր առաջնային ինձ հետաքրքրելի հարցերը եւ շատ կարևոր հարցերը, դա վերաբերել է աշխարհազորային եւ կամավորական տղեկին։ Հերթով, կարգով, բարգով Խնդրում եմ տարածեք եթերը, այ հիմա դուք կլսեք 7.5 ամսվա հավաքված ամբողջ ինֆորմացիան ու դուք կհասկանաք ինչի համար են միջև հիմա իմ վրա 2-3 մահափոս նախաձեռնել ու չի ստացվել ինչա կատարվում հիմա ինչ փդած քրեական նայեք ուրեմն խնդրում եմ մի հատ բան ես ինձ ուղարկեցին հիմա ես չեմ ուզում կոմենտներին պատասխանեմ ես այսօր որոշել եմ ընդհանրապես հայոյան չհնչեցնեմ խնդրում եմ ես առաջարկում եմ ինձ լսող ինձ ճանաչող մարդկանց այս կոմենտներին պատասխանեք ես այս զիբիլների հետ հիմա հավես չունեմ հիմա սկսեցին նայեք հիմա սկսեցին նորից շեղման գործընթաց իմանալը որ ինձ հայհոյում են ես ոնց եմ պատասխանել ես վերջում սաղի լավը կքունեմ տես մի հատ քֆուր եմ տալու էլ քֆուր չեմ տալու որտեվ արդեն ինձ ուղարկեցին ինձ քֆուրներ են գրում մնացածը դուք նայեք ուշադիր լսեք շատ կարևոր բանի մասին եմ խոսալու ես հիմա շատ չափազանց կարևոր բանի մասին եմ խոսալու ուրեմն նայեք ինչա տեղի ունենում իրականում աշխարհազորային պայմանագրերը որը մարդու հետ կնքում են որպես աշխարհազորային ներգրավման կիրառման ենթակա զինված ուժ ուրեմն պայմանագրի մեջ ես պայմանագրի օրինակներ ունեմ կարամ հրապարակեմ բայց քանի որ ընդ ռազմական գաղտնիքի տերմիններ կա եւ ռազմական գաղտնիքի տեսանկյունից չի կարելի հրապարակել ես հիմա իմ եթերով չեմ հրապարակում բայց ձեր կողքը գտնվող ցանկացած անձ ով աշխարհազորայինով գնում է 15 օրից 21 օր կարակ իր պայմանագիրը վերցնեք կարդաք ու կտեսնեք ես ինչի մասին հիմա խոսում այս բանը ինչից եմ սկսում շատ կարևոր բան է սկսում նայեք ուշադիր ուրեմն ես քանի որ ժամանակին հիշում եք ես ժամանակին բացի այն որ ես ով էի եւ ինչ էի ժամանակին ես հիշում եք ես Խաչակիրն է ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպության հետախուզադիվերսիոն ծառայության ղեկավարն է պետն է այդ ընթացքում իմ ձեռքով անցել է ամբողջ այդ պայստազորայինների այդ ամբողջ դոկումենտացիան ես եմ գրել, ես եմ լրացել, ես ամեն ինչ գիտեմ ինչա կատարվում։ Ուրեմն ասեմ իմացեք։ Աշխարհազորի հետ պայմանագիրը կնքվում է 1 տարով։ Ես ունեմ պայմանագրերը, պատճենները ունեմ, ես ձեզ կապացուցեմ այդ ամեն ինչը։ Լսեք ուշադիր։ Ինչա տեղի ունենում։ Մարդու հետ պետությունը կնքում է պայմանագիր 1 տարով, այսինքն այդ 1 տարվա ընթացքում այդ մարդը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության աշխարհազորի ներկայացուցիչ, այսինքն ինքը հանդիսանում է օժանդակ զինված ուժ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համար, մարդը կատարում է մարտական խնդիր։
15 օրով պայմանագիրը թե 21 օրով է, դա էական չի, մարդը 15 օրյա 21 օրա մարդը մասնակցում է պետական սահմանի պահպանության խնդիրներին։ Պահպանությունից պաշտպանության չեն կանցնում, դա հետո կասեմ ինչա տեղի ունենալու։ Այդ իր մոտ տնեք մի կողմ։ Նայեք ինչա տեղի ունենում։ Պայմանագրի մեջ անգամ նշված է, որ դա պայմանագիրը կողմերի միջև կնքվում է 1 տարով, բայց նայեք իրականում ինչա տեղի ունենում։ Մարդը գնում է այս պայմանագիրը ստորագրում է, գնում է կիրառման շրջան, այսինքն գնաց այս զորամասի հատված, այս պահպանության շրջան, այս կորպուսի շրջան։ Այդ մարդը հենց ավարտեց այդ 21 օրյա թե 15 օրյա պայմանագրային շրջանը, էլ ինքը չի համարվում կողմ, փաստացի։ Բայց ինքը մինչև 1 տարին հանդիսանում է զինված ուժերի ներկայացուցիչ։ Դրա մեջ գիտեք ինչ է մտնում։ Իր առողջապահական խնդիրները, մտնում է սոցիալական խնդիրները, մյուսը, նայեք ինչ են անում։ Այստեղ ամենակարևոր գծոցին է գնում մեր կամավորականությանը։ Հիշում եք, ես ժամանակին պաշտպանության նախարարության դիմաց, հիշում եք, մենք այն ժամանակ միտինգ հրավիրեցինք, կառավարության շենքի դեմը միտինգ հրավիրեցինք, մեզ ընդունեցին, ու տեսակ ոչ մի բան չփոխվեց։ 7.5 ամիս հետո ես նորից անդրադառնում եմ նույն հարցերին, լսեք ուշադիր։ Կամավորական մարդը, աշխարհազորային պայմանագրով ներառված մարդը պետական օրենքներով մինչև 1 տարի հանդիսանում է զինված ուժերի ներկայացուցիչ։ Դուք հիմա մի հատ բան պատկերացեք։ Մարդուն ներգրավում ես պետական սահմանի պահպանության խնդրում, մարտական ծառայություն, կիրառման շրջան է մտնում այդ մարդը։ Նախ այդ մարդուն դու ոչ առողջությունն ես տուգում, ոչ մի բան այդ մարդու հետ կապված դու ոչ մի բան չգիտես, այդ մարդուն ներառեցիր ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպությունների կազմով է, իմիջիալոց երկրապային առանձին կանադառնամ հեսա, որտեղ շատ կարևոր թեմա է դա, մարդը ներառվում է կիրառման շրջան, փաստացի մարդը անկախ տարիքից, անկախ առողջական վիճակից, անկախ ստատուսից մարդը բարձրանում է պետական սահման, իրականացնում է մարտական խնդիր պետական սահմանի պահպանություն, հակ եղած դեպքում պահպանությունից անցնելու պաշտպանության, այսինքն ինքը առաջնային մարդ է ընդունելու այդ մարդը, շփման բնագիծ է այդ մարդը մտնում, թշնամու այդ անմիջական շփման բնագիծ է մտնում, մարտական ծառայության է մտնում այդ մարդը։ Այդ ընթացքում այդ մարդը ինչ առողջական խնդիր ունի, ինչ սոցիալ, դա ոչ մեկին չի հետաքրքրում։ Մարդը ավարտեց այդ ընթացքում, չմեռավ, չվիրավորվավ, խնդիր չեղավ, իջավ, էլ պետությանը այդ մարդը պետք չի, որովհետև այդ մարդը այդ պահից, երբ որ արդեն հրամանը եղավ 21 օր թե 15 օր ինքը զորացրվավ, արդեն պետությունը չի ստանձնում այս մարդու առողջապահական խնդիրները, սոցիալական խնդիրները, մինչդեռ պայմանագրի մեջ պայմանագիրը կնքվում է կողմերի մեջ մինչև 1 տարի ժամանակով։ Հիմա նայեք հասարակ հարց եմ տալի։ Մարդը 21 օր, մանավանդ այս սեզոնին բացացավ։ Այս ցրտի, գիտեք, այս զրկանքների պայմաններում իջավ, խնդիրներ ունի, ինչ անի։ Ինչքան փող է ստանում։ Օրը 8000 հհ դրամ։ Դուք հասկանում եք, մի հատ կատեն մենակ մի հատ կատեն 130,000 դրամից է սկսում։ Այսինքն այս մարդը 21 օր հետո որ իջավ, բա ինքը պետական աջակցություն, սոցիալական երաշխիք չունենա, եթե իր առողջությունը ստուգի, այդ պայմաններում, այդ ծանր պայմաններում բանա, այդ իրավիճակային պայմաններում մատական հերթապահությունը իրականացրել, 10 օր թե 12 օր դուսը մնալու նորից բարձրանալու է, բա պետություն։ Դու չես ուզում այս մարդկանց սոցիալական գոնե առողջապահականը անվճար, որովհետև պայմանագիրը 1 տարով է։ Հետո ինչ որ դու զորամասերի հետ, կորպուսների հետ, ես իմիշ խաղ եք տվել, մարդուն ստորագրել եք տալի, բայց մոռանում եք, որ պայմանագրի տակ գրած է 1 տարի։ Բայց մարդիկ,
Այդ ինչ փող են ստանում։ Արեք մի հատ հաշվարկ կանենք, մաթեմատիկական հաշվարկ կանենք։ Այդ մարդիկ ծխում են։ 21 օրվա ընթացքում այդ մարդիկ ինչքան սիգարետ են ծխելու։ Հələ լավ սնունդը պետությունը տալիս է։ Սիգարետը չեք տալի, իրանք են գնում։ Հիշեք դա։ Սիգարետը իրանք են գնում։ Պետությունը սիգարետ չի տալի։ Այդ իրավիճակում ինչքան փող են ստանում։ Օրը 8000 դրամով։ Այդ ծանր պայմաններում առանց այդ էլ առողջություն չունեն։ Այս պատերազմից մաշված ամեն ինչից մաշված այդ մարդիկ գնում են ծառայության։ Ինչքան եք տալի։ Մաքսիմում 200,000 դրամ, էդ էլ չի հատում, չէ՞։ Էդ էլ չի հատում։ Այսինքն դուք բանակի կազմաքանդմանն եք գնում։ Դուք այսօր ջահել երիտասարդությանը մինչև 35 տարեկան պարեկային ծառայության եք հրավիրում մինչև 500,000 աշխատավարձով, այս մարդիկ մինչև այսօր այդ 150, 160, մինչև 200,000 դրամ, այս մարդիկ գնացել սահման են պահում։ Ու դուք առողջապահական խնդիրները էլի թողել եք, լսեք, էլի թողել եք իրանց վզին։ Այդ ինչ փող եք տալի, որ մարդը կարողանա իր առողջապահական խնդիրը լուծի, արա։ Պայմանագիրը մեկ տարվա ընթացքում նա կիրառման ենթակա զորատեսակ է, մեկ տարվա ընթացքում նա անվճար պետք է այդ հոսպիտալներում բուժվի, ախտորոշվի, բուժվի։ Ես ինչ եք անում, արա բանակի հետ։ Հա։ Այդ ինչ փող եք տալի մի հատ էլ այդ մարդը իշնի։ Դուք հասկանեք մարդը 21 օր, մարդը տաքսի է քշում, վիխը տաքսին թողում է, տանում է այդ արենդատերին տալիս է, հելնում է սահմանը պահելու։ Իշտում է, ինքը որ տաքսի մենա քշի, ավելի շատ թող առնելու, բայց իր հոգու մեջ էդի չկա, չի կարա։ Մարդը հելնում է սահմանը պահում, իշտում է, ոչ մեկը ինքը։ Խի արա։ Խի։ Ու դուք բանակից եք խոսում, ու դուք պրոֆեսիոնալ բանակ եք ուզում ստեղծեք, դուք գիտեք ինչ եք ուզում անեք, դուք ուզում եք այս հայրենասիրական, այդ կամավորական այս թևներ կործանեք, սաղի գլուխը ուտեք ու պրծնեք։ Բա զինվորական գլխավոր դատախազություն, ազգային անվտանգության ծառայության հակահայտախության գլխավոր վարչություն, դուք չեք տեսել, որ պայմանագրերը 1 տարով է։ Այդ ինչ է նշանակում 15-ից 21 օր։ Այդ ինչ է նշանակում։ Կողմերը պայմանագիրը կնքում են 1 տարով։ Վերցեք իմ մոտ է պայմանագրերը, չեմ ուզում ցույց տամ, որովհետև դրա մեջ ռազմական գաղտնիք պարունակող բաներ կա, ես չեմ ուզում հրապարակեմ։ Դա մի հատ վերցրեք նայեք, բայց այստեղ եկը որ իշտում են։ Բայց այստեղ եկը միած առողջությունը չպետք է վերականգնեն, արա գոնե պետական միջոցների հաշվին վերականգնեն, որ էլի բացանան սահմանը պահեն, արա։ Կամ պետություն։ Գոնե սիգարետի հարցը դու խի չես լուծում։ Դա հասկացա ժամկետային զինծառայողներն խրախուսելի չի, ճիշտ եք անում, թող չծխեն տղեկը։ Հարց չկա, ես էդի ողջունում, ես կյանքիս մեջ մի անգամ չեմ ծխել, ես անձամբ։ Բայց ծխող մարդուն ո՞ց կարաս զրկես դրանից, արա, այդ ինչ փող առնում մի հատ էլ այդքան սիգարետի փող տա, արա։ Գոնե կամավորականներին, աշխարհազորայինների սիգարետը պետությունը թող իր հաշվին մարդկանց սիգարետը տա գոնե, որովհետև ձեր տված փողը չի հասնում իր կոմունալների։ Իր ընտանիքը կինը զանգում են գազա, ոչմ լույսը, երեխեքի հարցը, դուք յանենքան բաներ եք անում, ասում եք փող չկա, փող կա։ Դուք բանակը կազմաքանդում եք։ Հիմա մասնագիտական կմոտենամ առանձնահատուկ հարցերին։ Հերթով սկսում եմ։ Առողջապահական պայմանագրերը ոչ մեկը չունեք։ Մարդը իշնում է 21 օր հետո, գնում է վայնի գոսպիտալ, մարդուն ասում են ապեր, ով ես դու։ Ասում է, բան սենց, ասում են ախպեր սկպի գործերիդ։ Ինչպես իմ դեպքում տեղի ունեցավ, երբ որ ես բադ վիրահատություն պետք է իրականացնեին իմ հետ, պետպատվեր պետք է իջացնեին, բացվեց, որ ես Արցախի հանրապետությունում եմ կռվե։ Եվ գիտես ինչ ասեցին։ Ասեցին Հայաստանի Հանրապետության պետպատվերի չեսվում ամենակ են անձանց համար, ովքեր Հայաստանի Հանրապետության պետական սահմանների պաշտպանությանն են մասնակցել։ Այդ հիմքով այդ պետպատվերի փողերը Միքայելյան ինստիտուտից հետ քաշեցին։ Մենք հիմա միջև հիմա այս բազարի մեջ ենք։ Բայց մենք հրամանով ենք ընդեղ եղել, հասկանում եք,
Արա լավ ես երկրի գերագույն գլխավոր իրան հռչակած այդ զիբիլի հրամանով ենք ընդեղ, մենք կռվել ենք ընդեղ։ Այսօր պետպատվեր չունենք, որովհետև Հայաստանի Հանրապետության պետական սահմանների պաշտպանությանը չենք մասնակցի, Արցախում ենք կռվել։ Հասկանում եք ինչա կատարում։ Հիմա այս պահի դրությամբ աշխարհազորային տղեկը, որ բարձանում են, բա իրանց առողջապահական, սոցիալական խնդիրները ով պետք է լուծի։ Լավ, իրանք հիմա Արցախում չեն, Հայաստանի պետական սահմաններն են պաշտպանում։ Բա այդ ամեն ինչը ով է պահելու, ով է տալու։ Այդ ինչ փող եք տալի մի հատ էլ պետպատվերներ չկա, 21 օր հետո մաքսիմում, всё, իրանք ոչ մեկ են։ Թազա բարձանում ես, նայեք ինչ է տեղի ունենում։ Այսինքն զինվորը բացացավ, այդ ընթացքում ինքը շատ վատացավ, այդ ընթացքում պետպատվերով իրան բուժում են, հասկանում եք ինչ է տեղի ունենում։ Բայց մարդը, որ պարբերաբար է բարձանում, իմիջիալոց այդ պարբերականությունը հստակեցված չի ոչ օրենքով, ոչ հրամաններով, ոչ կանոնակարգով, մարդը 21 օր հետո իջավ, 3 օր հետո ուրիշ խումբա դուրս գալի, ինքը էլի հետ է եթում է, բարձանում է էլի վերև, մարդու սիրտը պայթում է, այդ հայրենիքի սահմանը պաշտպանելու, կանոնակարգված չի դա։ Հասկանում եք ինչ է կատարվում։ Սուրեն Պապիկյան, Լամփուշկին, Արման Սարգսյանի, որ գրգել է իր ազգային ժողովի այդ հարցերի քննարկմանը, այս հարցերը դրել եք։ Դուք ստացել եք, Բրությանը նես պատասխանը տվել, ասում եմ ես ձեզ խոսք եմ տալի։ Բրությանը անենց ձև է պատասխան տալու, Վահե ջան, հարգանքն ես Վահե ջան։ Չեմ ծավալում Վահենովա, այսենց աղբերներով մենք կպահենք։ Լսեք, Բրությանը այս իշխանափոխությունից հետո Բրությանը նես ցուսմունքներ է տալու, Բրությանը նես տեղա դատվելու, դուք չեք պատկերացնի։ Բրությանը մի հատ նամակ ուղղակի պաշտոնական ինձի, որ իրանք այդ խնդիրները կատարում են։ Ես ձեզ ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ ստախոսություն է։ Ես այսօր տեսա կառավարության նիստը, լսեք աբսուրդը։ Կառավարության նիստի ժամանակ քննարկում են, որ հաշմանդամություն ունեցող մարդկանց անգամ կիրառեն, լսեք ուշադիր այս նրբությունները, զինված ուժերի, արտակարգ իրավիճակների նախարարության ծառայությունների մեջ։ Արա դուք կարող դեղերը չեք խմե։ Ես խոստացել եմ, չեմ հայոյելու։ Անիմաստ է։ Գիտեք անիմաստ է։ Դուք աշխարհի ամենաուժեղ հայոյանքները վայելել եք ու դրանից կայֆ եք ստանում։ Դուք օրգազմ եք ապրում, օրգանիկ օրգազմ։ Ես չեմ ուզում ձեզ մի բանով նպաստեմ։ Ես իմ հայրենիքի համար եմ իմ կյանքը դրած մարդ ու իմ ընկերները։ Լսեք ուշադիր։ Այսօր քննարկում են, որ հաշմանդամ մարդկանց կիրառեն ռազմական ուժերում եւ արտակարգ իրավիճակների նախարար։ Փառք Աստծո, խնդրեմ, հատ չկա, բայց մի հատ լսեք կարևոր բան։ Այս գիտեք ինչ են անում, որովհետև զորակոչից խուսափած, ժամկետային զորակոչից խուսափած մարդկանց հետ կապված են, որ միլիոններ են դրել մարդկանց վզին, որ տան որ քրեական հետապնդումները դադարեցվի, ես այսօր հերթական անգամ ինչ եմ առաջարկում, ես բազմիցս դրա մասին խոսացել եմ, հայտարարեք համաներում, ժամկետային զինծառայությունից խուսափած անձիկ, ովքեր գտնվում են հետախուզման մեջ, հայտարարեք համաներում, այդ մարդկանց թիվը կազմում է 37,000, խաբում են ձեզ թվերը, իրականում 37,000 մարդ Հայաստանի Հանրապետությունում հայտարարած է հետախուզման մեջ, 37,000 քրեական հետապնդում կա, ժամկետային զինծառայությունից իբրև թե խուսափած մարդկանց հետ կապված։ Հիմա հանին օրենք, ով կբերի, ասենք, 15 միլիոն, 20 միլիոնները կտա, բայց մարդիկ չունեն այդ հնա, համաներում հայտարարեք, մարդիկ շատերը պատրաստ են գան ներգրավեն զինծառայության մեջ։ Ես ձեզ հավաստիացնում եմ, մոտավորապես 80-ից 83% մենք հաշվարկներ ունենք, այդքան մարդիկ գալ են ինքնական ներկանան, քրեական գործերը կարճվի, իրանք վերադառնալու են Հայաստան, այդ մարդկանց համար ուրիշ ընդհանրակարգ սահմանեք, թող 2 տարով չտան, 1 տարի գտնվեն զինված ուժերի կազմում ու ներգրավում են իրանք պայստազոր, արդեն կանան Հայաստանում, իրանք ապրեն, հասկանում եք ինչ եմ ասում, խի համաներում չեք հայտարարում 37,000 պատրաստի տղեկի,
Ինչ 15-20 միլիոն մարդիկ այսօր փախել են այն ժամանակ են փախել որ մի ձև ապրեն Եվրոպաները ես չեմ ողջունում բայց կենսական խնդիրներ ա եղել հիմա այս մարդիկ պատրաստ են բայց չեն կարող այդքան փող տան ձեզի որ գան քրեական հետապնդումը դադարեցվի Համաներում հայտարարեք ժամկետային զինծառայությունից խուսափած անձանց հետ կապված դուք տեսեք ինչքան մարդ է գալի ներկայանում Հայաստանի իրավապահ մարմինի այդքան քննիչների ծանրաբեռնվածությունը դառնում է -10,000 դատարանների ծանրաբեռնվածությունը դառնում է -20,000 զինված ուժերի համալրումը տեսեք միանգամից ոնց է շատանում գիտեք խի չեք անում Ալիևը Ժումապղեկանի ասել եմ չէ քֆուլ չեմ տա չեմ հազիվ եմ իսպանում չեմ տա բախի չեք անում Elə մի հատ համաներում հայտարարեք ասենք պայմանական 90 օր ժամանակով 90 օրվա ընթացքում ովքեր Հայաստանի Հանրապետությունից գտնվում են դուրս ում վրա քրեական հետապնդում կա ժամկետային զինծառայությունից խուսափելու համար 90 օրվա ընթացքում ով ներկայացավ սաղ ջրվում է մինչև 1 տարի մարդիկ մեկնում են զինծառայության անկախ տարիքից անցեք 27 բան անցեք այդ ամեն ինչը մարդիկ 1 տարի համալրում են զինված ուժերի շարքը դրանից հետո անցնում են գործող պայստազոր տեսեք ինչ է տեղի ունենում Հայաստանում տեսեք բանակի քաշը ոնց է ավելանում գիտեք խի չեք անում որովհետև նես բան է կարել որ ամեն մարդ 20,000 եվրո 40,000 եվրո 50,000 եվրո չի կարա բերի տա որ ինքը ազատվի դրանից որ մի հատ է գա իր պապերի տատերի գերեզմանը ծնունդի գա կանունքի գա դուք հային կտրում եք հայից այդ դրա համար եմ հիմա այս եթերը անում ձեզ եթե իրականում ձեզ բանակը հետաքրքրում է ատեստավորում եք անցկացնում պրոֆեսիոնալ բանակի լուրջ եք ասում մի բան sense համաներում հայտարարեք տեսեք ինչքան զինված ուժերի ինչ կտրուկ համալրումա տեղի ունենում ասենք մի շաբաթվա ընթացքում կտրվածքային նայեք խի չեք անում որտեվ դա ձեզ պետք չի որտեվ դա ձեզ պետք չի Ես երթով կանադառնամ Այսօ դուք կառավարության նիստում անդառնում եք հիվանդությունների ցանկին բան այն հիվանդություններն եք սահմանափակ հիվանդությունները մյուսը ես այդ սաղ տիրապետում եմ հավատացեք ձեզի կվկայեն այն մարդիկ ովքեր ձեր գերատեսչությունից իմ հետ հանդիպումներ ունեցեք քննարկումներ են ունեցել Այդ այսինքն հիվանդությունների ցենզնել եք իջացնում, այն որ նշաձողը Արցախի իջացրեցիք, հիմա հիվանդությունների նշաձողներ եք իջացնում, որ բանը դե վարչապետն էլ նայեք ինչ ասում է, դե գիտեք ինչ այսքան հիվանդություն են, դա ազգային անվտանգության խնդիր է, լուրջ եք ասում, նոր եք ջոգի այդ ամեն ինչը։ Գիշերամեզությունը սարքիք ցերեկամեզություն օրենքով ազատեցիք։ Պատմեմ հիմա Գիշերամեզությամբ տարապողներին ընդհանրապես իրավունք չունեք բանակ զորակոչելու, որովհետև ամեն տարի մինչև 6 ամիս դուք պարտավոր եք գիշերամեզություն ունեցող զինվորին պահել հոսպիտալներում։ Դա ծախսերը նայեք։ Ինչ արիք, տեսակ ծախսերը շատ է, ասիկ գիշերամեզությունը ազատված է, բայց ցերեկամեզությունը ազատված չի։ Ինչ արիք, ցերեկամեզությունը սարքեցիք օրինականում, գիշերը այդ միզողներին չթողեցիք գիշերը քնեն ներգրավեցիք մարտական ծառայությունների մեջ ցերեկը միզում էին տակները այդ պամպեցները դոշակները մյուսը էդի պետությունը ծախսը վերցրեց իր վրա դուք զոհ կապահովեցիք սուտ եմ խոսում ռազմաբժշկական վարչության պետ թե կարող է մի հատ լգստվենք եթերային հա Այս խոդն էլ արեցիք, ամեն գնով ուզում եք զորք տեղավորեք, լսեք ուշադիր, ես ձեզ կաս կոնկրետ ճանապարհ եմ ասում, հայտարարեք համաներում, ժամկետային զինծառայողների համաներում հայտարարեք, այդ որ 40-50 հազար դոլար փող եք ուզում, որ քրեական գործերը համաներում հայտարարեք մինչև 90 օր, դուք տեսեք մեր զորքերը ինչքան են համալրվում, դրսից ինչքան մարդիկ են գալիս տեղ ընտանիքներով
ու մեր դեմոգրաֆիկ իրավիճակն էլ է փոխում, չէ՞ կանում, դա ձեզ պետք չի, այ դրա համար է կանում։ Այսօր դուք ասում եք, բանը, ինվալիդ մարդկանց տանենք հեռախոսի բան։ Այ տղա, այդ գիտես խի ես ասում, Նիկոլ, քո հետ եմ խոսում, որովհետև դու միջև հիմա գիտես, դու չես է ծառը, քո համար միջև հիմա թվում է, որ կամուն տատերով հանում են բաներն են մցնում, միջև այսօր կառավարության նիստի ժամանակ դու հետ էիր խոսում, ես նայում էի ուշադիր, ճիշտ է, շատ ծանր էր իմ համար, բայց ես ինձի ստիպելով, ոչմ, ինձ խնդրելով նայեցի այսօրվա քո կառավարության նիստը, ես դու չոքել ես են կամուն